Շնորհակալություն։ Նախ ուզում շնորհակալություն հայտնեմ բոլոր գործընկերներին տրված դրական եւ բարձր գնահատականի համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաեւ կառուցողական եւ մտահոգ առաջարկությունների եւ բարձրացված խնդիրների համար։ Վստահ եղեք, բոլոր այդ կառուցողականության հատիկ ունեցող առաջարկներն ու մտահոգությունները մենք ականջալու ենք նրանց եւ անպայման այդ ուղղությամբ միջոցներ ձեռնարկվելու են համագործակցված, այդ թվում նաեւ ազգային ժողովի հետ ամենօրյա համագործակցված աշխատանքով։ Մի քանի հարցերի ցանկանում եմ անդրադառնալ։ Նախ, զինված ուժերի խնդիրների հետ կապված եւ զինվորական դատախարության աշխատանքի առնչությամբ։ Ես կարծում եմ, որ հնարավոր աշխատանքի արդյունքների ապահովման առումով ըստ էության, հատկապես երբ որ դրական ցուցանիշներ ունենք արձանագրած, կարիքի չունենք շատ ցույց տալու, թե հատկապեսով, ինչպես արդեն նախորդ խոսքումս ասացի, եւ հատկապես ինչ աշխատանքի արդյունքում դա ապահովեց։ Եվ բարոյն Քոչարյան, թող մեր արդյունքները եւ հատկապես բանակում աշխատանքի արդյունքները դրական լինեն եւ թող որպես կանոն ընկալվի, որ ինքստինքյան այդպես եղել։ Մենք դրանից շատ ուրախ կլինենք։ Իսկ ինչ վերաբերում է պլանավորած աշխատանքին կամ բովանդակային կազմակերպված աշխատանքին, հաղորդման մեջ ներկայացվել է դրա հրապարակման ենթակա բավականին հատվածը։ Շատ քաջ գիտեք, որ բանակին առնչվող բազում խնդիրների մասին հրապարակային ուղղակի չեն կարող մենք խոսել։ Իսկ ձեզ պետք է քաջ հայտնի լինի, որովհետև անվտանգության խորհրդի համակարգմամբ ձևավորված հանձնաժողովի աշխատանքներում դատախարությունը ակտիվ ներգրավված է եւ գրավոր նաեւ լուրջ առաջարկությունները ներկայացրել պայմանավորված բանակում որոշակի հանցածին իրավիճակների կամ բանակում գործող առանձին կառույցների լիազորությունների կրկնման կամ այլ խնդիրների խոչընդոտների վերացման առնչությամբ։ Այդ երկուից բարձրացված խնդիրը կարգապահական գումարտակը որպես պատճառտեսակ վերասնելու։ Դրա կապակցությամբ ես իհարկե ոչ 19 թվականին, բայց 20 թվականի սկզբին պաշտոնապես նամակով ձեզ ուղարկել եմ մեր մշակած օրենսդրական փոփոխությունների փաթեթը, որում մեր կողմից վեր են հանվել զինծառայության դեմ ուղղված հանցագործություններ բաժնում առկա բոլոր իրավական որոշակիության և հակասության վերաբերող խնդիրները, և ամենասկզբունքային առաջարկը հենց վերաբերել է ձեր կողմից նշված կարգապահական գումարտակում պահել պատճառտեսակի վերականգնմանը և առավել տարածում կիրառմանը այս բնույթի հանցագործությունների առումով։ Հետևաբար կարծում եմ, որ շարունակաբար նաև մեր աճահակի շփումներում, ինչպես այդ հանձնաժողովի շրջանակներում, այնպես էլ մեր պարզ ուղղակի համագործակցությամբ, մենք միշտ էլ կարող ենք խնդիրներ թիրախավորել և այդ խնդիրների առնչությամբ յուրաքանչյուրս մեր ոլորտին առնչվող հարցերի լուծումներով ձեռնարկենք միջոցներ։ Իգին Կոստանյան, ես իմ խոսքում արդեն նշեցի, որ այս արտակում մենք ուղղակի մասնավոր դեպքեր չենք կարող քննարկել, բայց քանի որ հարցը դուք բավականին ծավալվեցիք, ձեր իրավունքն է դա, ես կրկին վերահաստատում եմ իմ դիրքորոշումը և իմ դիրքորոշման վերահաստատում եմ պայմաններին, ես ձեզ խոստանում եմ, որ ես կգտնեմ այդ քրեական գործը, անպայման ամենայն մանրամասնությամբ կծանոթանամ այդ բոլոր խնդիրներին։ Եթե դուք չեք մերժի, ձեզ նաև կառաջարկեմ, կհրավիրեմ, որպեսզի ձեր բոլոր մտահոգություններն ավելի պարզ լսեմ, ու կարծում եմ ես առաջի անգամ չեմ այսպիսի առաջարկանում, ձեր համար պետք է որ պարզ լինեմ, որ ես մշտապես եմ նրան պատրաստ եղել, իմ կարծիքով ավելի արդյունավետ կլինել, որ այդ առատական շփումներում դուք այդ խնդիրները բարձրացած լինեիք և ձեր հարցերի պատասխանները ունեցած լինեիք և այսօր ավելի այսպես համակարգային խնդիրների վրա չտարածեիք, որտեղ համակարգային այդպիսի խնդիր մեր երկրում չի կարող լինել։ Երեխայի իրավունքների պաշտպանությունը, երեխայի լավագույն շահի պաշտպանությունը մեր թիմն է առաջնահերթությունն է, եթե չասեմ առաջնահերթություններից է։ Իսկ առավել ևս երեխայի հանցավոր ոտնձգությունից պաշտպանելը, դա իմ ամենօրյա աշխատանքի, իմ պարտքի, իմ պարտքն է։ Եվ ես ձեզ հիմա եմ վստահեցնում, եթե իմ ուսումնասիրության արդյունքում կպարզվի որևէ պաշտոնական անձի կողմից անբարեխի ճամփուտ վերաբերմունք, հրապարակային դուք կտեսնեք դրան իմ արձագանքը ի բոլոր հետևանքներով։ Իսկ գնահատականների առումով, եթե բոլոր դեպքերում պարզվի, որ գնահատականները ճիշտ են, այդտեղ մի պարտում եմ համարում դրանում իրավական և ոչ իրավական տերմինալոգիայով ձեր մոտ ստեղծել համապատասխան համոզմունքը։ Պարոն Խաչատրյանի մտահոգությունները Արամ Խաչատրյանի ափսոս դուրս է եկել, բնականաբար ընդհանուր առումով միշտ էլ կարելի է կիսել և հանրային վստահության գերխնդիր համարելը բնականաբար մեր համար առաջնային խնդիր է, բայց
Վստահեցնում եմ ձեզ, մեր աշխատանքը, մեր աշխատանքի արդյունքների ընկալումները միանշանակ չեն։ Մեր աշխատանքից, ցանկացած աշխատանքի արդյունքից միշտ կա դժգոհ կողմ։ Նվազագույնը, քրեական հետապնդման ենթարկված յուրաքանչյուր անձ և իր հարազատները, եթե չասեմ բոլորը, որպես կանոն դժգոհ են մեր արդյունավետ և հետևողական աշխատանքից։ Բայց հենց մեր աշխատանքի բարդությունն էլ այդ է, որ մենք մեր աշխատանքը ընտրելով հասկացել ենք, որ այդ ոչ մշտապես գող լինելու պայմաններում էլ մենք հետևողականորեն օրենքով սահմանված մեր պարտքը պետք է իրականացնենք։ Եվ ոչ մի դեպքում չպետք է ենթարկվենք անձի, անձանց խմբի համապատասխան նաև հրապարակային վարքագծով։ Սա ձեզ վստահեցնում եմ, պարոն Խաչատրյան։ Անդրադառնալով պարոն Արման Բաբաջանյանի հնչեցրած հարցերին, պետք է հիասթափեցնեմ պարոն Բաբաջանյանի, ավելի ճիշտ պետք է լավություն անեմ պարոն Բաբաջանյանին, ասելով, որ նրա տեղեկատուն մոլորեցնում է պարոն Բաբաջանյանին։ Եվ կարծում եմ, վատ դրության մեջ է դնում ազգային ժողովի պատգամավորին այս անդորի մուտքան գնաց, որտեղ հնչեցրած փաստարկումները իրականությանը չէին համապատասխանում։ Հեսա կանդրադառնամ դրանցից յուրաքանչյուրին, բայց ափսոսում եմ, որ պարոն Բաբաջանյանը դրանց վերաբերյալ օբյեկտիվ տեղեկություն ստանալու հնարավորություն իր չի օգտագործել միայն այս տարվա ընթացքում մի քանի անգամ իր մոտ անձնական ընդունելության լինելու ժամանակ, կարող էր այդ հարցերը ինձ տալ, ունենալ դրա հստակ պատասխանները, և այսօր այս վիճակի մեջ չեմ հայտնվել, ու չեմ կարծում, թե այն հարցերը, որ ընդունելության ընթացքում բարձրացրել եք, դրանք պակաս կարևոր նշանակություն ունեն, պարոն Բաբաջանյան, բայց առաջարկում եմ համագործակցությունը ազնիվ կառուցել։ Հիմա անդրադառնում հարցերին։ Վահագն Հարությունյանի գործով երկու անգամ վճռաբեր բողոք է բերել դատախազությունը։ Իսկ ձեզ փոխանցել են, որ դատախազությունը վճռաբեր բողոք չի բերել։ Եվ ավելին ձեզ ասեմ, ոչ ոք ավելի հետևողական չի եղել Վահագն Հարությունյանի պատասխանատվության հարցում, որքան դատախազությունը։ Դավիթ Գրիգորյանի վերաբերյալ քրեական գործը մեկ շաբաթ առաջ իմ կողմից հաստատված մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան, պարոն Բաբաջանյան, իսկ ձեզ ասում եմ, այդ գործը չի քննվում։ Հաբաձյանի գործով դատախազությունը պարոն Ազարյանին ինքնաբացակի միջնորդությունը ներկայացրել, պարոն Բաբաջանյան։ Սամվել Մայրապետյանը փախուստի չի դիմել, Սամվել Մայրապետյանը Եվրոպական դատարանի որոշման ուժով գնացել է Հայաստանի Հանրապետությունից բուժման նպատակով, Եվրոպական դատարանի որոշման ուժով։ Ռուբեն Հայրապետյանը Հայաստանի Հանրապետությունը լքել է նրան հետապնդման ենթարկելուց ամիսներ առաջ։ Ընդվորում այստեղ կարևոր եմ ուզում հայտնել, վերջերս նաև հրապարակումներ տեսա, որ պարոն Հայրապետյանը իբր շատ շահագրգիր է վերադառնալու Հայաստան, բայց համավարակով պայմանավորված խնդիրներ կան և այլն և այլն։ Ուզում օբյեկտիվ տեղեկատվության տիրապետի մեր հանրությունը, որ պահին պարոն Հայրապետյանը ցանկություն է հայտնել վերադառնալու մեր և վարույթ իրականացնող նախաքննական մարմնի կողմից հնարավոր բոլոր կապերը ապահովել են։ Կապ է հաստատվել մեր Ռուսաստանի Դաշնությունում գտնվող դեսպանի հետ, որպեսզի առաջին իսկ Հայաստանի Հանրապետություն թռիչքի հնարավորության դեպքում հատկապես պարոն Հայրապետյանի հանրապետություն գալը ապահովվի։ Եվ ինչպես նկատում եմ, պարոն Հայրապետյանի հրապարակային հայտարարությունները իրականության հետ առանց չունեն։ Ռուբեն Հայրապետյանի մասին խոսելիս խոսում եք հարցնակարի դեպքի մասին։ Ես չեմ ուզում անհամեստ թվալ, բայց հարցնակարի դեպքով ես ինքս մասնակցել եմ որպես հսկող դատախազ և մեղադրանքը պաշտպանող դատախազ։ Տարի ճշտությամբ կարող եմ վստահեցնել, որ դատախազական բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկվել են այդ գործը բացահայտելու, մեղավորների պատասխանատվությունն ապահովելու համար։ Իսկ տվյալ գործով 7 համբաստանյալների այդ հոդվածի համար առավելագույն պատիժներով պատասխանատվության հասնելը, կարծում եմ, որ
ինչ օբյեկտիվ գնահատականին կարժանանա։ Հաց բերումի վերաբերյալ քրական գործով բազում անգամներ ես առիթ ունեցել եմ պարզաբանումներ տալու, այս պահին այդ քրական գործը գտնվում է ընթացքի մեջ։ Անդրադառնալով պարոն Վիկտոր Ենգիբայրյանի բարձրացած խնդիրներին, ես ուզում եմ համաձայնել դրանց հետ և վստահեցնել, որ դատախազությունը հենց ինքն է նախանձախ խնդիր հանրային լեգիտիմ ակնկալիքների օր առաջ իրագործման համար։ Իհարկե, մենք մեզ պատասխանատու զգալով և հանցավորության դեմ պայքարում և հատկապես պետության մի քանի շահերի պաշտպանության ոլորտում մեր աշխատանք ուղղակի գիշերու զոր ռեժիմով է իրականացվում, որպեսզի այդ ակնկալիքները պատշաճ կերպով իրականացնեն։ Եվ բարեփոխումներին էլ ինքներս ենք միշտ կողմ և մշտապես են իրականացնում ենք։ Ես այս զեկույցում էլ անդրադարձա դրա, միայն նախորդ տարվա ընթացքում գլխավոր դատախազությունում շատ արմատական փոփոխություններ են իրականացվել կառուցվածքային ստորաբաժանումների և նաև տեղական կառույցների հետ աշխատանքի կազմակերպման առումով, որը բարեփոխում է։ Եվ այդպիսի բարեփոխումներ ընթացած բազմիցս են կատարվում։ Բայց երբ որ դուք անհրաժեշտություն եք տեսնում դատախազությունի հեղափոխության, չնայած բարերը մի քիչ երևի համադրելի չեն իրար հետ, բայց հատկապես ձեր բարձրացրած արձադրումների կտրվածքով, մտածողությամբ, կադրային պատրաստվածությամբ և այլն, եթե դուք դա նկատի ունեք, պարոն Ենգիբայրյան, ես ձեզ հավաստիացնում եմ, որ այդ հեղափոխությունը դատախազությունում տեղի ունեցել է։ Եվ այսօր ես բազում հայրենասեր, պետականամետ, բարեխիղճ ու անխոնջ աշխատանք իրականացնող գործընկերներ ունեմ։ Ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, այ երեկոյան ժամերին դատախազության շենքերի դիմացով անցնելիս խնդրում եմ մի բան հայեք պատուհաններին, տեսեք քանի լույս է վառվում։ Եվ առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ բոլոր գործընկերներին իրենց բարեխիղճ աշխատանքի համար, քանի որ դատախազի հաղորդում է ոչ միայն դատախազության աշխատանքի, այլ նաև քրեական ակադեմիայի բոլոր մարմինների աշխատանքն է ամփոփում։ Կրկին առիթից օգտվելով շնորհակալություն եմ հայտնում իմ գործընկեր բոլոր բարեխիղճ քննիչներին, բոլոր բարեխիղճ օպերատիվ աշխատակիցներին, նրանք բոլորը իմ ընկերներն են, նրանք բոլորը իմ գործընկերներն են, որտեղ այն աշխատանքը, որ նրանք իրականացնում են, բնականաբար ինձ համար ավելի տեսանելի է, քան ձեր համար։ Ինչ վերաբերում է հնչեր գործերով նախկինում իրավական գնահատական ստացած հարցերին, ես հարցի պատասխանի մեջ արդեն իսկ անդրադարձա դրան և նշեցի, որ մենք ինքներս շատ շահագրգիռ ենք դրանում, բայց ես ուզում եմ, որ մենք հարց ու պատասխանների կամ գնահատականների կամ ակնկալիքների ժամանակ երկու կարևոր բան հաշվի առնենք։ Առաջին, որևէ գործի վերաբացման մասին խոսելիս պետք է նկատի ունենանք առկա են արդյոք օրենքով նախատեսված հիմքերը, որտեղ մեր օրենսդրությունը, իհարկե դա միջազգային իրավական կարգավորումներն են, իրավական որոշակյության կանոնի պահպանմամբ ժամկետային սահմանափակումներ ունեն գործերի վերաբացումների համար, և բավականին խիստ պայմաններ են դրված նախորդած տարիներին իրավական գնահատական ստացած դեպքերի վերաբացման համար, որ դեպքերում որ այդ հիմքերը լինում են, վստահ եղեք, որ դրանք իրացվում են։ Եթե ձեզ որևէ դեպքով այդպիսի հիմք տեղյակ է, ես միայն ուրախ կլինեմ, որ այդ դեպքերի մասին ինձ իրազեկեք։ Եվ մյուս հարցադրման մասով, իհարկե կրկին անգամ եմ ասում, դատախազությունը քրեական քաղաքականության ոլորտում իր առանցքային դերակատարության հանդես պատասխանատվությունը մշտապես եմ ես վերցրել, դուք իմ անձնական խոսքում եք միշտ դա վստահ եմ նկատել, բայց ուզում եմ մի բան ևս կրկին իրավակարգավորումների նկատի ունենալ։ Դատախազությունը բացահայտում իրականացնող չէ, մի պարզ պատճառով, որովհետև դատախազությունը բացահայտելու իրավական գործիքակ կազմ չունի, այդ դատախազությունը պահանջում է, որ բացահայտողը բացահայտի, իսկ այդ պահանջները վստահ եղեք, որ դրվում են շատ հստակ, և այդ պահանջների առաջադրման այդ միաժամանակ նաև դրանց նկատմամբ լուրջ հետևողականությունը իրականացվում։ Ներողություն եմ խնդրում, եթե բոլոր հարցերին ես չանդրադարձա, բայց վստահ եղեք, որ կրկին եմ ասում, բոլոր կառուցողական մտահոգությունները տեղի գտնեն մեր հետագա աշխատանքում։ Շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովի հետ մեր ձևավորված համագործակցության համար, հատկապես առանձնատուկ շնորհակալությունս պետաիրավական հանձնաժողովի բոլոր պատգամավորներին, որտեղ ինչպես պարոն Վարդանյանը նշեց, հաստատում են, որ մենք ամենօրյա ռեժիմով, հատկապես մեր ոլորտին վերաբերող իրավական ակտերով, հեռախոսով կամ ուղիղ շփումներով մշտական կապի մեջ են, դրա արդյունքներ են նախորդ տարի և մինչև այս նաև այս տարի էլ լուրջ ձեռքբերումներ ունենք իրավական բարեփոխումների աշխատանքում։ Շնորհակալություն, հաջողություն եմ մաղթում բոլորին։
հարցի քննարկումը ավարտվեց, հարգելի գործընկերներ, քննարկում ենք կառավարման